Շինուհայրում շինարարական Երուսաղեմն ու թարմփրած ասֆալտը ճանապարհի վիճակով մտահոգ, բայց խնդրի լուծմանը թերահավատ գյուղի բնակիչների կասկածները փարատել են։ Գիտեիք, արդեն որ պետք է սարքեին էլի, ասում էին։ Բայց որ սկսեցին իրոք ոչինչ, լավ, մոլոդես քանդվածել այժմ արժանավոր սարքում։ Տաթևի խաչմերու կոչվող հատվածից միջև Սատանի կամուրջ հիմնանորոգվող ճանապարհը 19.5 կիլոմետր է։ Վերջին անգամ շինարարություն այստեղ 2010-ին էր եղել, ճոպանողու բացմանն ընդառաջ։ Խնդիրներ դրվել ընդամենը, քիչ թե շատ բարեկարգ ճանապարհ ունենալ տեղի բնակիչների ու զբոսաշրջիկների անց ու դարձն ապահովող։ Մի ընթացք երթուղու ծանրաբեռնվածությունն ավելացավ, մինչև Լծենով նոր ճանապարհ էր կառուցվում, հանրապետական այս ուղին միջպետականի հոսքերն ընդունեց։ Գերծանրաբեռնվածությունից վնասված եւ արդեն նոր կարեւորություն ստացած ճանապարհի կառուցման համար պետությունը 3.3 միլիարդ դրամ է ներդրել։ Հիմքը ամբողջովին փոխվել է, կատարել են նաև գրունտի փոխարինում, 3 շերտ ասֆալտ բետոնա տեղադրվելու։ Շինուհայրում ու Հալիձորում կառուցվում են նոր մայթեր, տեղադրվում են ջրահեռացման վաքեր, որ մեծ բեռնատարներ ներ ճանապարհը հեշտ անցնեն, որոշ երթևեկելի հատվածներում լայնությունը հասցնում են 10-ից 12 մետրի։ 15 կիլոմետր հատվածից մինչև 19 հատվածը մոտավորապես ճանապարհը լայնանում է ոլորանների հատվածներում։ Ունենք 120,000 խորանարդ մետր հանույթ ընդհանուր ճանապարհին, որից մոտ 70,000-ը արդեն հանել ենք։ Սյունիքում ճանապարհաշինական ընթացիկ 6 ծրագիր կա, ընդհանուր 73 կիլոմետր, 18 միլիարդ դրամ բյուջեով։ Այդ թվում է M2 միջպետականի վերին խոտանանը շրջանցող ու ամբողջությամբ նոր կառուցվողը։ Ընդհանուր երկարությունը 11 կիլոմետր է, 2 փուլով ենք իրականացրել։ Առանցի փուլի աշխատանքները ամբողջությամբ վերջացվել է։ Ներկա պահին իրականացվում է երկրորդ փուլի ասֆալտապատման աշխատանքները։ Շինարարություն նախ մկում է նաև Հյուսիս հարավի ամենահարավում։ Երկար սպասված շինտեխնիկան Քաջարանի ծագարակ հատվածում գործի է անցել Գառնանից, կառուցելու են 32 կիլոմետր։ Բարդ ռելիեֆային տարածք է, բայց հիմնականում լուծումները տրված է թունելների և կամրջային էստակադաների թռիչքների տեսքով։ Նոր ճանապարհը Քաջարանից Իրանի հետ սահման երթևեկությունը կկրճատի մոտ 40 րոպե։ Ծրագիրը ֆինանսավորվում է կառավարության և կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի միջոցներով։